Ես քեզ էլի եմ ասում, դու այդ ամեն ինչի հետ կապ չունես, ես Էդոյին սպանելու եմ, պետի մացի, ու եթե ես իմանամ, որ դու իրանց ընտանիքի հետ կապ ունես, ավելովա ես մերնեմ։ Ավետ… Ինչ? Ես երևի… Չէ, ոչ մի բան։ Ինչ է եղել։ Հեչ, մտացում էի։ Մենա եղել։ Պապատ իրա մահվանից մի քանի օր առաջ ասելա, որ հանդիպել է Մոնիկային։ Մոնիկային։ Հա, ես գիտեմ, որ քո պապան քո հետ շատ էր կիսվում, դրա համար եմ հարցնում, դու իմացել ես դրա մասին։ Ինչի՞ էլ ով իմացել դրա մասին։ Երևի… չգիտեմ, ես նոր եմ իմացել։ Մոնիկան է ասել, որ հանդիպել է պապային։ Հա, Մոնիկան է ասել։ Ու ինչ են խոսացել պապայի հետ։ Խնդրում եմ էլի հիմա իրար մի խառնվի, որովհետև ինքն ինձ վիճակում է եղել, որ չի հասկացել ինչ է խոսում։ Դու իրա հետ հանդիպել ես, ինքը քեզ այդ ամեն ինչ ասել է, որտեղ եք հանդիպել, տեղ ասա շուտ արա։ Սրճարանում։ Ուրա հիմա ինքն դեռ է գնամ, այնտեղ կլինի։ Չէ, ինքը տենց էլ չասեց ուրա գնում, խառնված դուրս եկավ սրճարանից, ես ոչ մի բան չիմացա ուրա գնում։ Ցույց դու ինձ ձեռս առնու։ Դու եթե իրան հանդիպել ես, դու պետք է իմանաս ինքը հիմա որտեղ է, ու ինքը ինձ պետք է ասի, թե ինչի համար է հորս հանդիպել ու ինչա խոսացել։ Ով է մի րոպե սպասի։ Ինչի սպասեմ, մեռանք սպասելով։ Նայ, լոգիկայով շարժվում եմ, Մոնիկան քո ասացի պես ասելա, որ հանդիպելա պապայի հետ, հանդիպելա նրա համար, որ իրանց սերը փրկի, պապան էլ, որպեսզի իրանց սերը փրկի, գնացի հանդիպելա Էդոյի հետ, ու ինչա դուրս գալիս, որ Էդոն սպանելա հորս, այսինքն ինչ դուրս եկավ եւս մեկ անգամ, որ պապան փրկեց իրանց սերը։ Հիմա շարունակում եմ միտքս, ես հիմա պետք է տենամ Մոնիկային, որ հասկանամ ինչա խոսացել իմ հոր հետ, ասա տենամ որտեղ է Մոնիկան։ Ավետ, ես չգիտեմ ուրա Մոնիկան, տեղը չգիտեմ։ Ո՞նց կարաս չիմանաս, ախր դուք իրար հետ մտերիմ ընկերուհիներ եք, չէ, քուր-քուր եք խաղում։ Դե լավ էլի հանգիստ թող ինձ, քեզ բան ասել չի լինի։ Խաբում ես, վախեցար։ Չէ, ես չվախեցա, ամեն ինչ անում ես, որ քո հետ շփում չլինի, չէ։ Ասա, լսում եմ, ես քո համար կարևոր եմ, չէ։ Չգիտես։ Սևակն էլ, չէ, ավելի ճիշտ Սևակը ավելի կարևոր է, չէ։ Էլի սկսում ես։ Չէ, լսի, ես քեզ ինչ եմ ասում, դու հիմա ինձ ինձ բան ասացիր, որ այդ հարցին կարամ շատ սիրուն ձևով լուծում տամ, ինձ հիմա ասում ես, որ տեղա Մոնիկան, մնացած հարցերը սակուցվում է, ու վերջ։ Զանգի Մոնիկային, թող ամեն ինչ պատմի։ Ես դեզ բան չեմ անի։ Այսինքն չեմ անի։ Ինչ անշանակով չեմ անի։ Հազիվ ինչ որ բան ասել։ Ինքը ահավոր վատ վիճակում էր։ Յա, Սևակն լավ վիճակում է։ Ես չէի հասկանում ինքը ինչ ա խոսում։ Թոյն էլ ա։ Ասես չէ, որ պապայի հետ հանդիպել ա։ Մնացածը արդեն դու ինքդ եզրակացրու։ Չգիտեմ։ Զանգի։ Զանգի, ասում եմ։ Չէ։ Չես լսում ինչ եմ ասում։ Ավետ, ես տենց բան չեմ անի, առանց էդ էլ վատ վիճակա, հիմա էլ խնդրում եմ էլի, արի մի պահ սպասենք, Սևակի հետ խոսանք, տեսնենք ինչ ա եղել։ Լրիվ ես ցնդել։
Ինչ սпасենք, ինչ սևակի հետ խոսանք, սևակիտ ընդհանրապես խոսալու բան չկա, մենք բան պետք այմանը, որ կարանանք սևակին օգնենք։ Ավետ, ես չեմ զանգելու, էլ ինչ չասես ու չստիպես, ես Մոնիկայի հետ կխոսեմ, կբացատրեմ իրավիճակը, կասեմ, եթե գիտի, ավել լավ կլինի ասի։ Խոստանում եմ քեզ, կխոսեմ Մոնիկայի հետ, կբացատրեմ, բայց չեմ զանգի, մի ստիպի էլ ինձ, ես քեզ խոստանում եմ։ Իրանց վրա սիրտը ավելի է հալցնում։ Չէ, Ավետ։ Գնա։ Ես էի։ Գնա։ Ուրա հետևից էլ կփակես։ Սոսին մի հակաճարի, ինչ ուզմա դու ասի։ Հետո, մնսս թողին դրան, հավ, ասկի չէ։ Շնորհակալ եմ։ Դի ես եմ շնորհակալ, որ դու կաս, որ նկատի ունեցի։ Ես որպես սևակի հայր, ես իմ հայրական ուշունությունը կես տարձը։ Դու ինձ հարցնում էիս չէ, թե ես որտեղից գիտեմ, թե դու ով ես, ինչի էի թաքցնում։ Հետո։ Հետո։ Հետո ես քո պապային եմ տեսել ու խնդրել եմ, որ մեզ օգնի, որ փրկի մեր սերը, մեր ապագան։ Հետո։ Հետո ես մտածել եմ, որ այդ մեր ծնողների խնդիրն է, որ իրանք իրար հետ կարան լուծեն այդ խնդիրը։ Դու հանդիպել ես Սևակի պապայի հետ, ճիշտ լսեցի։ Հա, հանդիպել եմ ու խնդրել եմ, որ ինքը փրկի մեր սեր, ինձ թվում էր իմ երջանկությունը իրա ձեռքերումը ու ինքը կարողանա օգնի, փրկի մեր սերը, բայց ինչ ստացվեց, լրիվ հակառակը, Սևակի պապան մահացավ։ Ես ես ինչ եմ անում, չեմ անում, ինչի սոս էին ասեցի։ Ասում եմ աս ամենակ առակ ինձ սպասող կա։ Ես Սևակից ոչ մի նորություն չունեմ ու ինվորմացիա չունեմ, բան ասեք իմանամ։ Դե դեր 72 ժամը չի անցել, նա կալանքի տակա և որոշում դեռ չի կայացվել։ Այսինքն պետք է ստացվի նոր։ Հիմա քեզ ոչ մի բան չեմ կարող ասել, ես պետք է գնամ ու սպասում եմ։ Մի րոպե, քնի ժամ, ես կարևոր ինֆորմացիա ունեմ, որը որ կարող է գործին օգտակար լինի։ Քնիչ Մանուկյանին սպանել են, բերել դրել են մեքենայի մեջ ու թողել են մեր հայաթում։ Չհասկացա, դու քո հետաքննությունն ես սկսել։ Դու գիտես, որ հիմա քո ասած ամեն բառի համար դու պետք է պատասխան տաս, պետք է հատ-հատ ապացուցես այն, ինչ որ ասում ես հիմա։ Իսկ եթե չես կարող ապացուցել, ուրեմն նստի և սպասի մեր պատասխաններին։ Ձեր պատասխանները գիտեմ, ու գիտեմ ինչ պատասխան եք տալու։ Էդ ինչ ինֆորմացիա ես քթել, որ ընկել ես տենց հետևից ու չգնե միգուցե ասա, կարող օգնես մեզ։ Այդ արդեն էլ կարևոր չի։ Կարևոր է,
շատ կարևոր է, որովհետև այն ինչ որ հիմա դու ասում ես, դա զուտ խոսքեր են ու ոչ մի բանով հիմնավորված չեն։ Այ երբ որ փաստացի կապացուցես քո ամենասածը, այն վաղ ինչ որ մի բան կարժենա քո ասածը։ Իսկ ես բամբասանքների վրա քննություն չեմ կարող վարել։ Իսկ հիմա ամեն ինչ Սևակի դեմ է ու փաստնայա, որ ինքը Մանուկյանի հետ մեծ պրոբլեմ է ունեցել։ Ու այդ շատ մեծ մինուս է իր գործի համար, ու ես չգիտեմ ինչ պետքա տեղի ունենա, որ նրա վրայից կալանքը անվի։ Ես այդ փաստերի մասին լավ տեղյակ եմ։ Ամեն ինչից տեղյակ եմ, սկզբից մինչև վերջ։ Ու Մանուկյանը, ինչպես եւ տեղյակ եք, որը սպանության գործն են վարում։ Ու ինքը մահացավ։ Ու չգիտեմ, դրա հետեւում ով է կանգնել, որ ինքը մահացել է, որ հորս մահը գլորեն ձորը։ Որ ոչ մեկ ոչ մի բան չասի, բայց ախպերս Թասիբին գնելով ուզում էր իմանալ, թե հորս սպանողն ով է։ Ինչա դուրս գալիս։ Եթե իմ ախպերը փորձելա պարզել, թե ով է սպանել իր հորը, ուրեմն իրան պետք չէր քննիչին սպանելը, ճիշտ է։ Հակառակը, այդ մարդը մեզ պետք էր, որ փաստերը լիներ ու ասեր, թե ով է իրան պահում։ Ավետ հիմա դու ինչ ուզում ես կարող ես ասել, ախպերդ էլ ավելի շատ բան կարող ասի, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Ես եզրակացությունների վրա չեմ կարող գործ վարեմ։ Դու պետք է ինձ ապացուցես ամեն ինչ, փաստացի ներկայացնես, հասկացի։ Այդ ժամանակ ես քեզ չեմ կարող չհավատալ, իսկ այս պահին ամեն ինչ Սևակի դեմ է։ Այ երբ որ դու ինձ փաստեր կներկայացնես ու ամեն ինչ կապացուցես, այդ ժամանակ ձեռքդ էլ կսեղմեմ ու միգուցե նույնիսկ ներերություն խնդրեմ ու ասեմ, որ սխալվել եմ, որ քեզ չեմ հավատացել։ Այ կապացուցեմ կտանեք։ Ես կսպասեմ։ Loretta! Ինչ հայրը, բատ ես ում։ Համա։ Սուրջ բերեմ։ Չէ, մի հատ դեղ տուր, տեյտը տան տեղ դեղ ես մեկը տուր կոնեմ ուլը, սիտը զլավ չէ։ Ես ամայն տեսնեմ տենց մի բատում եք։ Եթե իրոք տենց վատես, բժիշկ կանչենք, հա՞։ Չէ, Մոսոն կանչի։ Բայց Մոսոն ինչ պետք անի, Մոսոն հո բժիշկ չի։ Որը շատ ես երկարացնում, կանչի գա։ Ես Մոսոնին չեմ կարա զանգել, ինքը իմ զանգերին չի պատասխանում։ Համել իմ հեռախոսում ուտես չի, ոնց զանգին։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Զանգի ու էլ մի երկարացրու շուտարա, լավ չեմ։ Դուր հեռախոսը զանգեմ։ Հիմա տալիս ես, թե չէ։ Չէ, չեմ տալիս, ես կզանգեմ նա վայրս դրից։ Ալա։ Ուր ես։ Տան մոտ եմ հասնում։ Դե մնա տուն ես, ա գալիս եմ։ Լավ էլի, ավետ, խնդրում եմ։ Չէ, ես եմ քեզ խնդրում ու դու կարաս մի հարցով Սևակին օգնես։ Կօգնես թե չէ։ Ինչ։ Հարց եմ տալի, կօգնես թե չէ։
Ես ամեն ինչ կանեմ, բայց... Ոչ մի բայց, կգամ, կասես հետո նոր կանցնենք բայցիդ։ Բավոր լավ չի, ինչի՞ չես զարում շտաբություն, թե մարդը պիտի մեռնելու ասիճան հաստի նոր զանգեր։ Ինչ ես անում։ Շտաբություն եմ զանգում։ Չի թողնում։ Ես իրա թողել չթողելուն չեմ նայում, եթե մարդը վատ է զանգում է շտաբություն, թե մենակ պիտի Մոնիկատ վատ լինի, որ նոր զանգեք շտաբություն։ Ալո, միաց շտաբ կանչ գրանցեք։ Նոր արեջ 34 փողոց 14 տուն։ Լավ։ Մոնիկա, ես տուն ես գնացել, շորեր փոխել ես, թե ինչ-որ մեկն ա բերել։ Մոնիկա, չես լսում։ Մոնիկա։ Հա, չէ, ուղղակի բան էի մտածում։ Հասկացի, ես ուրիշ տարբերակ չունեմ, ես միակ ձևնա, որ ես կարողանամ հասկանամ, որ հետոն հանդիպել է հորս, որ դու ինձ այդ ամեն ինչը որ ասեցիր, ես հասկացա, որ ինչ-որ միատ հույս կա, որ կարամ ես աղբորս ինչ-որ իմ բանով օգնեմ, դրա համար, եթե այդ ամեն ինչը չլինի, ստիպված եմ ես գնալ ոստիկանություն ասել, որ քննիչին ես եմ սպանելու սևակին բաց կտողել։ Ավետ, ինչ ես խոսում։ Ինչ-որ լսում ես։ Ես ոչ մի բան չգիտեմ, ու չգիտեմ ուր ա Մոնիկան, մենակ գիտեմ, որ սևակի հեռախոսը իրա մոտ ա, ու ես մենակ կարող եմ իրան զանգել։ Ուրեմն հենց հիմա զանգի, ես գնամ Մոնիկային տեսնեմ։ Լավ, ես կզանգեմ ու դուք կհանդիպեք։ Հենց հիմա։ Ավետ, ես իրան իմ օգնությունն եմ առաջարկել ու նենց հաստացվում, որ ես հիմա իրան դավաճանում եմ։ Յա, լուրջ։ Բա եթե ինչ-որ մի բան գիտես ու չես ասում, հետ դավաճանություն չի, թե մենակ Սևակին ու Ավետին կարելի է դավաճանել։ Ալո, Մոնիկա, ասա Սուսան, դու որտեղ ես։ Ինչի համար ես հարցում։ Ես հիմա Ավետի հետ եմ ու ինքը ուզում է քեզ հանդիպի։ Ինչ-ինչ է եղել։ Կարող ա Սևակի ինչ-որ բան է եղել։ Չէ, Սևակին ոչ մի բան չի եղել, ուղղակի Ավետը ուզում է քեզ տեսնի ու խոսակ։ Սոսե, հաստատ ոչ մի բան չի եղել։ Հա, հաստատ բան չի եղել։ Լավ, հեսա տեղը կասեմ։ Լավ։ Ես քեզ սկասեմ, որ գնաս։ Երբ։ Հենց հիմա։ Ովետ, ես ինձ այնքան վատ եմ զգում, շատ վատ եմ ինձ զգում։ Վատ զգալու կարիք չկա, դու բան գիտես, որ հետ մեզ օգուտ է տալու, ինձ որ հանգիստ է։ Ինչ են ասում։ Ես շատ գիտեմ ինչ են ասում, սիրտը լավ չպիտի հիվանդան ոստան։ Կհամաձայն վիր որ։
ինչ է արել։ Ես երկարբարակ չեմ խոսել, ուրեմն ասեմ քեզ, թե ինչի համար եմ քեզ կանչել ստեղ։ Ես քեզ հարգում, ընդունում եմ, ընկալում եմ։ Բայց երբ որ իմանում եմ, թե դու իմ թշնամու աղջիկնես, իմ համար դառնում ես թշնամի, ու ես թքած ունեմ, թե դու Սևակին ինչքան ես սիրում կամ Սևակը քեզ ինչքան է սիրում, հիմա իմ համար ավելի կարևոր բան կա, հորս վրեժը, հորս մահը, ու հիմա դրան պլյուս Սևակը, որ հայտնվել է ոստիկանությունում, ու հիմա ինձ պետք է քո օգնությունը, եթե իհարկե ուզես։ Այսինքն, ես ինչ կապ ունեմ։ Ճիշտ ես։ Ինձ էլ էր թվում, որ դու ես ամեն ինչի հետ կապ չունես, բայց ես այսօր ինձ բան եմ իմացել, որ ամեն ինչ արժևել է հենց քո կողմը։ Ինչ իմացել։ Ես ինչ կապ ունեմ։ Եթե դու Սևակին սիրում ես ու պատրաստ ես իր համար ամեն ինչի, ուրեմն դու պիտի ասես այն ամեն ինչ, ինչ որ գիտես։ Ինչ ես ուզում, որ ես քեզ ասեմ կամ անեմ։ Չես հասկանում ինչ իմացել է խոսքը։ Լուրջ չի մտնում, ասեմ, ասեմ։ Ես չեմ կարող ապացուցեմ, որ Սևակը քննիչին չի սպանել։ Ու ընդհանրապես քննիչի մահը մեր համար ձեռնտու չի, որովհետև քննիչը այնքան բան էր պահում, ու ինքը այնքան բան գիտեր, որ հաստատ մենք չենք ուզենա, որ քննիչը մեռներ։ Բայց հաստում ենք, փաստ քննիչը մահացել է, և մենք չենք կարող իր պահած գործերը ի հայտ հանել։ Ես ինչ անեմ, կասես ինձ։ Նայ, սկզբի համար պետք է սկսենք նրանից, որ դու ասես, որ հանդիպել ես հորս հետ, ու ասել ես, թե ով ես դու և մնացածը։ Ես… Նա երկու տարբերակը, կան դու ասում ես, ու փրկվում է Սևակը, կամ չես ասում, Սևակը նստում է ու կորցնում ես նաև դու քո սերը։ Հորս խնդրեցիր, որ ձեր սերը փրկի, ճիշտ է։ Հիմա էլ ես եմ քեզ խնդրում, որ փրկես աղբորս։ Հա։ Դու ինչ, չես տեսել հորս, հա։ Ես հա քո սերը, սենց ես սիրում Սևակին ու հարգում, ինչ անենք, հորս մահը թողենք դժբախտ պատահար, գնա ծնգավ ավտոյի տակ, մեռավ, ապրես, ընտանիքիդ արժանի զավակես։ Սուս մնա։ Չէ, պիտի ասեմ, պիտի ասեմ, որ գլուխդ մտնի։ Ախր ես… Ինչ, ախր ես ինչ, դու Սոսեի հետ հանդիպել ես, դու խոսացել ես այդ ամեն ինչի մասին, ու դու հիմա հանուն քո սիրո հայտնվել ես փողոցում, ու Սոսեն էլ քեզ այդ ամեն ինչում օգնել է, հանուն քո սիրո, հանուն Սևակի, ու հիմա հանուն Սևակի պարտավոր ես դու օգնել նրան, եթե սիրում ես, եթե սիրում ես։ Ես պետք է բացատրեմ Մոնիկային։ Դու ունես 24 ժամ մտածել։ 72 ժամ հետո Սևակին մեղադրանք են առաջադրելու, եթե ուզում ես օգնես, մտածի։ Պիտի հիվանդան ուստանում, որովհետև աղջիկատ առակրի ձեր չի դիմանում։ Հնը։
մտածեցի այդ պունկտ չես կա։ Բարև։ Բարև։ Ես ինչ եմ եղել։ Չէ, ոչ մի բան։ Ինչ ես եկել։ Ոնց ոչ մի բան, որ արումն է գալիս։ Նորմալ է, կանցնի։ Հասկացանք, որ կանցնի, բայց գոնե ասա ինչ է եղել, ընկել ես։ Պատահաբար մատս եմ կտրել, բան չկա։ Լավ, ուրեմն սպասի, ես հեսա կգամ, գնամ դեղատուն ու շուտ կամ, հա։ Չէ, պետք չի, խնդրում եմ, գնա էլի։ Հա, էլի կգնամ, բայց ոնց, հիմա սենց քեզ թողնեմ ու գնամ, տեսնում եմ, որ տխուր ես։ Հեսա պատճառը, թե ուրիշ ինչ-որ բան կա, եթե պետք է, ես քեզ բժշկի կտանեմ։ Չէ, խնդրում եմ, գնա, ես ինչ-որ պետք է, կմտնեմ տուն կանեմ։ Ոնց որ լավ ժամանակ չեմ ընտրել, հա, քո հետ խոսելու համար։ Հասկանում եմ, բայց ես ամեն ինչ կանենք, ձեռք ուժենք ու դրանից հետո հանգիստ կզրուցենք, որովհետև շատ կարևոր է խոսելու բան ունեմ։ Խնդրում եմ։ Ես եմ քեզ խնդրում, շատ կարևոր է, եթե այսքան կարևոր չլիներ, ես այսքան չէի գա ու չէի գնա կամ չէի սպասի։ Լավ, ասա, լսում եմ։ Ստեղ, այս վիճակում, հասկանում եմ, որ իմ ժամանակը չունես, բայց գոնե մի քանի րոպե տրամադրի, գնանք ներս ու ես քեզ կասեմ, շատ կարևոր բաներ կան խոսալու։ Սուրեն, եթե եկել ես շոշափելու այն թեմաները, որը որ ես գիտեմ ու նոր ձևով, ես քեզ նախորդ հուշացնում եմ, կարաս գնաս, ես քեզ չեմ լսելու։ Սոսե, հարցը Մոնիկային է վերաբերում։ Ես քեզ ասել եմ, որ չգիտեմ ինքը ուրա, ինչքան կարելի է ասել։ Լավ, արի ներս գնանք, հասկանանք ինչ ենք անում ձեռքը, հետո նոր կորոշենք ինչից ենք խոսում։ Լավ։ Հանունքը սիրո այդ տվել ես փողոցում, ու Սոսեն էլ կեզ էտ ամեն ինչում օգնելը, հանունքը սիրո, հանուն սևակի, ու հիմա հանուն սևակի պարտավոր ես դու օգնել նրան, եթե սիրում ես։ Հաղերիտ վերջը տաս։ Ինչ խաղ, ինչ ես խոսում։ Դու լավ էլ հասկանում ես։ Ձեռը դետ ինչ ես ավել։ Ոչ մի բան, ասա կանցնի, ասա ինչ ա եղել։ Զանգում ես Մոնիկային, որ ինչ ասես։ Ու իմանալով հանդերձ, որ ես Մոնիկային պետք է հանդիպեմ, երևի մոռացել էր, որ ես կարող այդ բանը իրականացնել կլինեմ։ Ինչ ես խոսում։ Դեն եմ խոսում, որ հերիկա դուք ինձ դնեք գժիտեր։ Ես ամեն շատ լավ հասկանում եմ ու շատ լավ էլ ընկալում եմ, քչի շատից։ Ավետ, ուղղակի անհանգստանում էի, ուզում էի տեսնել ոնց է ու ինչ եք խոսացել։ Վա, փորձա ես, ես ինձ սերա մտել երկու քրոջ մեջ, ես ինչ հեղափոխություն ա եղել ձեր մեջ, որ սենց սկսել եք իրար սիրել, վատ չի, ասեմ ձեզ, վատ չի։ Գժվել ես։ Ոնց է ես այդ ասում եք, չե՞ք հասցնում։ Հատանը ես առաջարկեցին, ասիցին, որ բաց հերքի համար ես լավ։ Մարջ խանգարեցի։ Չէ, ես արդեն գնում։ Յա, լուր, ես կեզ թողել եմ, որ գնաս։ Ավետ։ Ձենը, կտրի, դրձեն չլսեն կեզնից։
Ամետ! Չենը, կտրի դա նշանակում է, որ պետք է լինես լողուր։ Եղբայր, ես ինչ անձնական շտապողնությունը, կեզ կապնվելու համար 045 ենք հավաքում, որ դաս, ես ինչ օգնությունը, թե երևի մոռացար, որ չպիտի գաս ես տուն, անցած անգամ, որ կեզ նորմալ բացատրեցի, երևի ուղեղը չմտա, գիտես ինչի չմտա, որովհետև այդ ժամանակ գլուխը չջարդեցի, այ որ հիմա գլուխը ջարդեր, կհասկանաս, որ ստեղ քո գալը շատ սխալ է, ճակա։ Ավետ! Սուս դիմա։ Ես հիմա քո հետ չեմ կրվում, որովհետև… Սուրեն, դու սուս! Ավետ, Սուրեն ուրիշ բանի համար էր եկե, Մոնիկայի համար, ու ձեռքս տեսավ… Ինչ? Ձեռքը տեսավ ինչ? Մի անգամից բուժօգնությունով եկավ հասավ, որ ձեռքդ փրկի, ես ինչ հեքիաթներես խաղում, ես ինչ հեքիաթներես պատմում, դու քո դեմք արդեն ցույց տվեցիր! Որ ինձ լսես կբացատրեմ! Ա, քեզ ինչ լսեմ, ինչ պետք է բացատրես? Ամեն ինչ արդեն պարզից էլ պարզ է, Մոնիկայի հետ չգիտեմ ինչեր եք խոսում, ինչ-որ բաներ եք պայմանավում, ինձ ոչ մի բան չեք ասում, ես մի հոգավորը կեզ ինչ-որ բաներ է բերում, որ կո ձեռը ճգված է, որ վիրակապի ինչ-որ բաներ անի, հերիքա, հանի է դիմակը, այդ դիմակը արդեն պատրվել է, տեսել եմ, ինքը եկավ ստեղ, ամեն ինչ պարզ է, ինձ, նենց որ ձեզ հեպի էնդ ու գուտեն տակ! Լսի. Չէ, դու ինձ լսի, հերիքը խառնվես իմ կյանքին, ես կեզ խնդրել է, չէ, ես այս սրա համար է ասել, որ ես էլ դու էլ խնդիրներ չունենանք, հենց այս սրա համար է ասել, գնա! Ես հիմա կգնամ ու իրան ամեն ինչ կբացատրեմ. Չէ, դու ոչ մի տեղ էլ չես գնա, հերիքը, գնա ստեղից, գնա!